Գերաշնոր սրբազան հայր, սիրելի գործընկերներ, հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, ես ուզում եմ իմ խոսքը սկսել շնորհակալությամբ արտահայտմամբ, շնորհակալություն կազմակերպիչներին, ես որքան կարողացել եմ օգնել եմ, բայց շատ մեծ է իրենց առած գործը, կողքից կարող է չերևալ, մանավանդ դժվար էր նրանց համար աշխատել այն պայմաններում, երբ մեր սիրելի գործընկերների մեծ մասը հոռետեսորեն էին տրամադրված։ Ահա կրկին մենք այն դահլիճում ենք, որտեղ 1990 թվականին այսօրը ընդունվել է Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հասկանում եմ, թե մեր գործընկերներն հատկապես ինչու որոշեցին ինձ 98-ից 99 թվականներին Հայաստանից բռնի Աֆրիկա արտաքսված, այսինքն հռչակագրի ընդունման պահին բացակայող, բայց եւ հերրակա գերագույն խորհրդի պատգամավոր ընտրված անձին տրամադրել գլխավոր ամբիոնը, եւ շնորհակալ եմ դրա համար։ Հասկանալի է նաեւ, որ այսօր այս դահլիճում գտնվող ամեն ոք պարզապես ունկնդիր չէ, այլ եկել է անձամբ իր ներկայությամբ ընդգծելու անկախության հռչակագրի կարևորությունը։ Շնորհակալ եմ համախոհության համար։ Ընդհանրապես նախընտրում եմ խոսել այն բաների մասին, որոնք այնքան էլ ակնհայտ չեն, այսինքն ամեն մարդ չի, որ ասում է։ Եվ այսօր իմ ելույթի հիմնական նպատակն է փաստերով ցույց տալ, որ անկախության հռչակագիրը պատահական ժամանակների թելադրանքով մեզ բաժին հասած երևույթ չէր։ Հայ ժողովուրդը ավելի քան որևէ այլ խորհրդային ժողովուրդ հետևողականորեն պայքարել է իր, ինչպես նաև մյուս ազգերի, ազատության և իրավունքների համար։ Սրանք մեր կապարանոց խոսքեր չեն, հայերը պայքարել են բոլորի համար։ Խորհրդավոր, այսինքն մի վերին նշան պարունակող իրողություն կա։ Հայագիտության մեջ ընդունված է հայության առաջին ազգային ինքնագիտակցության դրսևորումը կապել Հայկ Նահապետի և Բելի ճակատամարտի հետ, որը գտնում են տեղի ունեցել մեր թվարկանությունից առաջ 2492 թվականին Նավասարդի 1-ին, օգոստոսի 11-ին, օգոստոսի 11-ին 5 տոմարով, նոր տոմարով օգոստոսի 23-ն է։ Պատկերացնում եք, մոտավորապես 4000 տարի հեռավորությամբ նույն օրը մեր ժողովրդի համար բախտորոշ գործողություններ են եղել։ Պատահական համընկնում, կարծում եմ դժվար է պատահականություն համարել։ Հրճակագրի գլխավոր նպատակն է եղել իրուր աշխարհի և առաջիներթին հայության ազդարարել, որ Հայաստանի ժողովրդի ներկայացուցչական մարմինը, ոչ թե այս կամ այն քաղաքական գործիչը, քաղաքական ուժը, այլ ժողովրդի ներկայացուցչական մարմինը, ազգային անկախությունը բարձրագույն արժեք համարելով, սկսում է այն վերականգնելու գործընթացը։ Այդ պատմական փաստաթղթի ռազմավարական նշանակության շեշտադրումներից էին ձգտումը վերականգնել պատմական արդարությունը և ստեղծել իրական և ժողովրդավարական պետություն, այսինքն դառնալ միջազգային իրավունքի ենթակա և ազգային խնդիրների քննարկումներին մասնակցել իրավահավասար գործընկերոջ կարգավիճակով, ոչ թե խնդրողի, այլ իրավահավասար գործընկերոջ։ Ընդ որում, ժողովրդավարության կայացումն անմիջականորեն կապվում էր 18-ից 20 թվականների հայկական պետության ժողովրդավարական ժառանգության հետ, բառացի ասված է, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները։ Հռչակագիրը 1920-21 թվականների Հայաստանի բռնազավթման ու ստալինյան կամայականությունների հետևանքով Հայաստանից խորհրդային Ադրբեջան փոխանցված, բայց 89 թվականին Հայաստանի հետ Արցախի փաստացի և իրական վերամիավորումը ամրագրող փաստաթղթում է։ Նա դարերի համար արձանագրեց այդ կարևոր գործողությունը։ Չմոռանանք, որ հռչակագիրն ընդունած 1990 թվականին ձևավորված ներկայացուցչական մարմնի գերագույն խորհրդի պատգամավորների մոտ 5%-ը ընտրված էին Արցախից, այսինքն դա իսկապես ազգային ներկայացուցչական մարմին էր։ Ընդհանուր միջազգային և ներխորհրդային իրավիճակն էր նաև նպաստում, որ Հայաստանի խորհրդարանը գնար անկախության հռչակագրի ընդունմանը։ Սա պիտի
արդանագրենք որպես պատմական իրողություն։ Երկու ամիս առաջ, 1990 թվականի հունիսի 12-ին ԽՍՀՄ-ից ըստ էության անկախություն էր ազդարարել Ռուսաստանի ներկայացուցչական մարմինը։ Այդ իրողությունն օգնեց մինչ այդ պահը անկախության գաղափարի նկատմամբ վեհերոտ կեցված ունեցող հայ գործիչներին վճռականորեն տրամադրվել։ Դրանից առաջ Լիտվայի խորհրդարանի անկախության վերականգնման 90 թվականի մարտի 11-ի որոշումը ևս հոգեբանական դրական ներգործություն էր ունեցել։ Այս ժամանակներից ավելի քան 2 տարի առաջ սկսած Արցախյան շարժման միջազգային ընկալումը նույնպես բարենպաստ մթնոլորտի պատճառ էր դարձել։ Քաղաքակիրթ աշխարհում 1988 թվականին սկսված Արցախյան ինքնորոշական զարթոնքն ընկալվում էր որպես ամբողջատիրության պայմաններում ասպարեզ իջած առաջադիմական ժողովրդավարական շարժում։ Կոմունիստական կայսրության հատուկ ծառայություններին այն ժամանակ դեռ չէր հաջողվել իրենց գործակալների միջոցով Արցախյան շարժումը վերածել հայ-ադրբեջանական արյունարի հակամարտության։ Ցավոք սրտի նրանք այդ հարցում հաջողության հասան։ Կենտրոնական իշխանությունների թուլացում, միջազգային բարենպաստ իրավիճակ, այդ ամենը հասկանալի է, սակայն անկախության գաղափարը 2 տասնամյակից ավելի որպես առարկայական նպատակ թևածում էր հայ իրականության մեջ։ Անցյալ տարի 60-ական թվականներին ազգային միացյալ կուսակցությունը ԱՄԿ հայ ազգային քաղաքական կյանքի անբաժանելի մասնակիցն էր։ 1966 թվականից անընդմեջ գործում էր Հայաստանի անկախության կողմնակիցների կազմակերպությունը ԱՄԿ-ն։ Այլախոհագետ Լյուդմիլա Ալեքսեևան իր ԽՍՀՄ այլախոհության նվիրված գրքում գրում է, որ Հայաստանը միակ խորհրդային հանրապետությունն էր, որտեղ ԿԳԲ-ին չհաջողվեց դադարեցնել հայերի անկախական շարժումը գլխավորող ԱՄԿ գործունեությունը։ Մյուս հանրապետություններում այդպիսի բան չկար։ Ստեղծում էին խմբեր, գործում էին, կալանավորվում, վերջանում։ Իսկ Հայաստանում անընդմեջ մինչև 91 թվականի հանրաքվեն։ Անցյալ տարի 70-ական թվականներից ԱՄԿ-ն Ուկրաինայի հերոս, բանտում վախճանված բանաստեղծ Վասիլ Ստուսի նախաձեռնությամբ դարձավ ԽՍՀՄ բոլոր ազգերի սկզբունքային այլախոհներին միավորող կազմակերպություն, այսինքն հայկական կազմակերպությունը մյուս բոլոր ազգերին համատեղող կառույց դարձավ։ ԱՄԿ-ին էին միանում ուկրաինացիներ, ռուսներ, մեծ քանակությամբ ռուսներ, հայտնի դեմքեր, հրեաներ, լատիշներ, լիտվացիներ և այլ ազգերի ներկայացուցիչներ։ ԽՍՀՄ-ում տարբեր ազգերի անկախության և ինքնորոշման գաղափարների շուրջը միավորող նման որևէ այլ կազմակերպություն չկար, չի եղել։ Նաև դրանում էր գրավչությունը։ ԱՄԿ-ն ուներ իր ազատասիրական անկախական երկերը։ Դրանց ժամանակին անդրադարձել է ամերիկյան Wall Street Journal, գիտեք, շատ լուրջ պարբերական է, Wall Street Journal պարբերական է, 1990 թվականի մայիսին, կարծեմ 10-ի համարում, կամ 25-ի, նշելով հատկապես այս տողերը, հայերը երգում են, մենք գերված ենք, ակսորված ենք, բայց երկիր, դու ազատ կլինես։ Հրճակագրի ընդունման օրերին բոլորի շուրթերից Հայաստանում հնչում էին «Դե եկեք եղբայրներ, մենք միանանք» կամ «Կրկին ոտքի» հայորդիներ երկերը։ Վստահ եմ բոլորդ գիտեք ինչ երկերի մասն է խոսքը։ Իր անձնական օրինակով ԱՄԿ-ն միջազգային, այո, միջազգային անկախական ժողովրդավարական կազմակերպություն դարձնող Վասիլ Ստուսն ասում էր, «Մեր ուկրաինական շարժումը, ուկրաինական այլախոհական շարժումը, ի տարբերություն ձեզ հայերի, չհասավ երկեր ստեղծելու մակարդակին, որպեսզի որևէ շարժում քաղաքական ազգային երկեր ստեղծի, պիտի ճանապարհ անցած լինի»։ Անցյալ տարի 80-ական թվականներին ԱՄԿ-ն որոշեց դուրս գալ 21-ամյա ընդհատակայինի կարգավիճակից և գործել բացահայտ ազգային ինքնորոշում միավորում անունով։ 87 թվականին ստեղծվեց ԱԻՄ-ը և նրա պարբերական անկախություն շաբաթարթերթը, որն համարվում է նորօրյա ազատ մամուլի առաջնեկը։ 1988 թվականին հայկական անկախական ինքնորոշական շարժման ալիքն հասավ նաև Արցախ։ Դա նպաստեց, որ նամակ ռուսաստան թագավորին գործելակերպը փոխարինվի «մենք ենք որոշում, ինքնորոշում» գործելավոճով։ Սկսվեց Արցախյան շարժումը, որի արձագանքներն հասան նաև Երևան, ապա և ողջ աշխարհին։ Ամբողջատիրական ԽՍՀՄ-ի համար ցնցող երևույթ էր ԱՄԿ-ի կողմից 88 թվականի մայիսի 28-ին Հայաստանում 70-ամյա ընդմիջումից հետո
անկախության խորհրդանիշ երագույնի ծածանումը։ Մյուս բոլոր հանրապետություններում այդ ժամանակներում դեռևս սպասողական լռություն էր։ 88 թվականին ոչ Լիտվա, ոչ Ուկրաինա, ոչ Էստոնիա, ոչ մեկը որևէ քայլ այդ ուղղությամբ չէին անում։ Նրանց հայտնի Սաուդիսը ստեղծվել է 89 թվականին։ ԽՍՀՄ իրավագիտական դաշտում էական ներդրում կատարողները նույնպես հայերն էին։ Երբ ես ասում եմ հայերը, երբ ասում եմ նժդե, նկատում եմ հայերին, բոլորս այդպես ենք ասում, հայերը, ճշմարիտ հայերը։ Դրա համար ես այստեղ հայեր ասելով չեմ առանձնացնում որևէ անհատի կամ կառույց։ Դա անում էին հայերը, դա էր հայկական որակը։ Հանրաքվեի մասին օրենքի կարևորության և դրա բացակայության արձանագրումը ԱՄԿ-ի կողմից հրապարակավ արվել է դեռևս 74 թվականին։ Բրեժնևյան սահմանադրության ընդունմանը զուգահեռ նախատեսվել էր այդպիսի օրենքի ընդունումը։ Կոմունիստները նախատեսել էին, որ պիտի ունենան հանրաքվեի մասին օրենք 84 թվականին։ Բայց հասկանալի պատճառով այն իրականություն չէր դարձել։ Երբ Գորբաչովն էր ժողովրդավարությունից խոսում, արդեն այն դարձած ԱՄԿ-ն հանրաքվեի մասին օրենքի բացակայությունը նշելով հանրորեն մերկացնում էր Գորբաչովի ստահոտությունը, նրա ժողովրդավարության մասին խոսքերի անազնիվ լինելը։ Արդյունքում 1990 թվականի վերջերին, որպեսզի ցույցտավոր տեսեք ինչ է ասում Հայրիկյանը, որ մեզ ժողովրդավար չեմ, տեսեք, ես օրենք ընդունեցի, և 90 թվականին ընդունվեց օրենք հանրաքվեի մասին, որով և սկիզբ դրվեց ամբողջատիրական համակարգի տապալմանը։ Շատ կարևոր և միջազգայնորեն արձանագրված իրողություն է հայերի կողմից ԽՍՀՄ անկախական և ժողովրդավարական ուժերին համախմբելու հանգամանքը։ 1988 թվականի հունվարի 12-ին Երևանում հավաք տեղի ունեցավ Արցախյան շարժումից մեկ ամիս առաջ։ Ուկրաինացի և վրացի ժողովրդավար գործիչների հետ համատեղ հետագայում միասին պայքարելու նպատակադրմամբ։ Դրան հաջորդեցին հանդիպումներ այլ հանրապետություններում և ի վերջո 89 թվականին Փարիզում ստեղծվեց ԽՍՀՄ ժողովրդավարական ուժերի համակարգիչ կենտրոն ժողովրդավարություն և անկախություն անունով, որի խոսքը մեծ ազդեցություն ուներ արևմտյան բարձր քաղաքական շրջանակներում, ինչի մասին վկայություններ կան կոնգրեսի արձանագրություններում, ունիս ամիս 89 թվական, ցանկացած մարդ կարող է մտնել համացանց ու տեսնել, թե ինչպես են նրանք արտահայտվում այդ կառույցի և մանավանդ նրա ղեկավար հայ գործչի մասին։ Երևանյան առաջին միջազգային հանդիպման 9 մասնակիցներից 3-ը իրենց երկրներում ազգային ուրեմն 88 թվականի հունվարի 12-ին Երևանում տեղի ունեցած հանդիպման 9 մասնակիցներից 3-ը հետմահու ազգային հերոս են հրճակվել. Վիչեսլավ Չեռնովիլը Ուկրաինայում, Վերաբ Կոստավան Վրաստանում, Մովսես Գորգասյանը Հայաստանում։ Այդպիսի բան մարդկության պատմությանը քիչ հայտնի։ Ճշմարիտ որ ասենք հավաքվում են տարբեր ազգերի ներկայացուցիչներ, ի դեպ բոլորն էլ հետմահու են հերոս հրճակվել։ Վրացի գործիչ և Ուկրաինացի գործիչ ավտովթարով են մահացել, հասկանում ենք ինչ է դա նշանակում։ Ճշմարտությունը պահանջում է արձանագրել, որ անկախության հրճակագրի ընդունմանը նախորդող ժամանակներում մեզանում քիչ չէին մարդիկ, որ ազգային հիմնախնդիրը ոչ թե պետականության վերականգնումն էին համարում, այլ Արցախի հարցը։ Բնական է, դա ավելի մոտ էր, ավելի տեսանելի։ Այդ ոչ համակարգային մոտեցումը ճշմարտությանը հակասելուց բացի անկատար էր դարձնում Արցախի խնդրի լուծումը։ Ազգովին ընդհանուր հայտարարի գալու նպատակով անկախականներն այդ իրավիճակում ստիպված եղան Արցախակենտրոն մտածելակերպի հետևորդներին բերել անկախության գաղափարին, համոզելով, որ Արցախին կարող է օգնել միայն անկախ Հայաստանը։ Հայաստանի անկախացման գաղափարը ինքնաբուխ քաղաքակրթական երևույթ է, և այն Արցախյան շարժման հետ կապելը հավասարազոր է ուրանալով իրական պատմությունը, մասնակիցը դառնալ այն առողջ մոտեցման տարածմանը, թե հայերը ազգային ինքնագիտակցությունից զուրկ պետականության կարևորությունը չհասկացող զանգված էին։ Պայքարող անկախականների գործընկերներն էին իրենց միջավայրում ստեղծվող գեղարվեստական գործեր, այդ թվում երգերն ու բանաստեղծությունները։
Ձոն անկախություն բանաստեղծության մեջ գրված 77 թվականի մարտին ասված է, որպեսի մասիս հայության խորհուրդ նավիտենական անշղթա ազատ ու հայկյան լինի, որպեսի երազ անցյալ չդառնա մի ողջ հայրենիք, բաղձանք լոկտխուր արտասված աղբյուր Անին ու Վանը, չինքնավարանա արտո տարածած Նախիջևանը, Ղարաբաղ կոչվող Արցախն երեկվա անվերջ չհեծա։ Մենք պիտի թողնենք ամեն գործու բան, զինվորներ դառնանք, կեցի ազատ ու անկախ Հայաստան։ Ես այս տողերը ներկայացրեցի, որ չթվա, թե անկախականների համար երկրորդական էր Արցախի հարցը։ Արցախյան շարժումը առաջին կայուն և հետևողական ժողովրդավարական շարժումն էր կոմունիստական կայսրությունում։ Պարզապես մեզ համար կար մեկ ընդհանրական հայկական հարց իր բաղադրամասերով, որոնցից մեկն էլ Արցախի հարցն էր։ ԱՄԿ-ի համար ակնհայտ էր, որ պատանդի կարգավիճակում գտնվող Արցախի և Նախիջևանի խնդիրները մեր թշնամիների կողմից արհեստականորեն ստեղծված էին հայկական ազգային ընդվզումը կանխարգելելու և հայությանը ազատության պայքարից ետ պահելու նպատակով։ Հռչակագիրը ոչ միայն պատմական արժեհամակարգային փաստաթուղթ է, այլև փոխում էր տարածաշրջանում ավելի քան 70 տարի հաստատված ապօրինի քաղաքական իրավիճակը։ 1920-21 թվականներից մեզ ստիպում էին ապրել, ստիպել էին ապրել Լենին Աթաթուրք հակահայկական պայմանագրի կանոններով։ Այդ ապօրինի պայմանագրով ոչ միայն մասերի բաժանվեց Հայաստանը, ուղղակի ցեղասպանվեց նաև Կարսարդանի հայությունը, այլև յուրովի օրինականացվեց առաջին համաշխարհային պատերազմի ընթացքում հայության հանդեպ իրականացված ցեղասպանությունը։ Եվ դա այն պայմաններում, երբ համաշխարհային հանրությունը տրամադրված էր, այո, նվազագույնի հասցնել այս ծանր միջազգային հանցագործության հետևանքները, խոսքս մասնավորապես Հույսոնյան իրավարար վճռի մասին է։ Անկախության հռչակագրի ընդունմամբ ակամա սկսվեց Լենին Աթաթուրք պայմանագրի չեղարկման գործընթացը։ Հռչակագիրը, իդեպ մենք հիմա վերադարձել ենք Լենին Աթաթուրք պայմանագրի նախնական պայմաններին, այսօր այդ իրավիճակում ենք, երբ հայերին թույլ չի տրվում թուրքերի դեմ խոսել, երբ Հայաստանի սահմանները սա պիտի լինեն, ինչևէ։ Հռչակագիրը որպես ազգային ակնկալիքների քաղաքական հանրագումար ամբողջությամբ դեմ էր այդ ապօրինի և հանցավոր համաձայնագրի ոգուն և էությանը, իսկ ցեղասպանության հիշատակում այդ փաստը թվում։ Պարզապես ճշմարտության միջազգայինորեն ճանաչված պատմական իրողության արձանագրումն էր։ Այսօր հակառակ ուղղությամբ շարկումներ են տեղի ունենում։ Ըստ էության մեզ քոչ է արվում պատերազմ հայտարարել, տեսեք, պատերազմ հայտարարել մենք, եթե լսում ենք այդ բարբաջանքները, մենք պետք է պատերազմ հայտարարենք Ֆրանսիային միաժամանակ, Ռուսաստանին, Ամերիկայի միացյալ նահանգներին, որտեղ նրանք ցեղասպանությունը ճանաչել են։ Եվ պետք է պատերազմ հայտարարենք Եվրոպական միության երկրներին, որ 87 թվականին ընդունեցին ցեղասպանության մասին որոշում։ Իհարկե ավելի ճիշտ կլիներ ցեղասպանության ճանաչմանը նպաստելու ուղեկցի փոխարեն որդեգրել դեռևս անկախություն թերթի առաջին համարում 87 թվականին գրված ծրագրային հոդվածի ցեղասպանության հետևանքները վերացնելու մասին ձևակերպումը, բայց այդպեսի ձևակերպում ունենալու համար պետք էր հայրենիքում լիներ այդ տողերի հեղինակը։ Առաջընթացի հաջողությունների հասնելու հիմնական աստվածաշնչյան դրույթն է պատվիր մեծերի պատվիրանը։ Գիտականորեն դա նշանակում է մի անտեսիր անցյալի փորձառությունը։ Արդյոք մենք հետևողական ենք այդ հարցում։ Հրչակագիրը սահմանադրության մեջ ներառել է հենց հրչակագրի ներառումը, օգնում է մեզ զգալ նրա առարկայական գոյությունը, այլապես այն մոռացության վտանգի առաջ կանգնած կլիներ։ Այս շենքի ճակատին հուշատախտակի տեղադրումը 30 տարիների ընթացքում մեր նախորդ բոլոր իշխանությունների միակ արգանքի տուրքն է, որևէ պատշաճ գործողություն անկախության հրչակագրի վերաբերյալ չի կատարվել։ Ասում են նախաձեռնությունը մեր անկախական պայքարի ԱՄԿ-ական ընկեր, այն օրերին նախարար, հետագայում սահմանադրական դատարանի անդամ Մանուկ Թոփուզյանին է եղել։ Եթե Մանուկ Թոփուզյանն այստեղ է, խնդրում եմ ներկայացեք, ողջունենք Մանուկ Թոփուզյանին, շնորհակալություն։ Այսօր մուտքի մոտ մենք բոլորս տեսանք այդ հուշատախտակը։
Հրճակագիրը ազգային պետական ծրագրերի նախանշման գլխավոր փաստաթուղթն էր։ Հիշենք, որ ազգային սահմանադրություն, ազգային բանակ, ժողովրդավարություն հասկացությունները որպես նպատակ ամրագրվել են հրճակագրով։ Նրա մշտազգա առկայությունը մերօրյա մանավանդ քաղաքական, պետութենական կյանքում իրավաբարոյական մեծ նշանակություն ունի։ Այն դարձել է մեր ազգային կյանքի բարոյական հիմքը։ Թերևս այդ է պատճառը, որ ոչ արդարամիտ ու բարյացակամ գործիչներ, չագերտավոր գործիչներ ջղաձգվում են նրա գոյության հանգամանքից, թող ջղաձգվեն ու դա էլ համարեն իրենց իրավունքը։ Կարծիքներ են շրջանառվում, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի վերջին նոր սահմանադրություն ընդունելու ցանկությունը լոկանհատական նախաձեռնություն է, անհատական ցանկություն, ուրիշ ոչինչ, ինչ որ աղերսներ ունի անկախության հրճակագրի հետ։ Մենք մեզ թույլ չենք տա լուրջ վերաբերել մեր ինքնիշխանության, իրավասության դեմ ոտնձգություններին։ Մեր հանրությունը իրեն այդպիսի ցածր մակարդակի իջեցնելու որևէ փերս տեղում կտապալի։ Սակայն այս պատմական ամբիոնից, սա իսկապես պատմական ամբիոն է, կարևոր է գնահատական տալ հրճակագրով նախասահմանված սահմանադրական գործընթացներին։ Նոր սահմանադրությունը օրվա գործադիր իշխանության նախասիրություններից չի կարող լինել, չի կարող բխել դրանցից, այն չի կարող լինել գործադիրի, նրան ենթական նախարարության, նրա կամակատար անհայտ չակերտավոր մասնագետների գործը։ Նման մեծ նախաձեռնությունները այդ նպատակով ստեղծված պետական հատուկ կառույցների, սահմանադիր ժողովների միջոցով կամ գոնե օրենսդիրի մասնակցությամբ են իրականացվում։ Նոր սահմանադրություն ստեղծելու այս կերպը համամարտկային փորձին հակասելուց առաջ ապօրինի գործողություն է։ Վարչապետը նոր հիմնական օրենք ստեղծելու վերաբերյալ հատուկ նորմատիվ ակտ անգամ չի ընդունել։ Պատկերացնում եք, ասում է, ձերքի հետ փոխեք են նախորդում եղած որոշումը, իսկ այդ նախորդը 2022 թվականի հունվարին ընդունված նորմատիվ ակտն է, որի ժամկետը սպառվել է 23 թվականի հունիսին։ 23 թվականի հունիսին պիտի կառավարությունը նախագիծ ստացած լիներ, ինքը հիմա 24 թվականին ասում է, այն փաստաթղթում գրեք, որ մենք նոր սահմանադրություն ենք ստեղծում։ Սա նման վերաբերմունքը պատասխանատուների անիրազեկության կամ կամայականության դրսևորում է և հետին նկատառումներին սպասարկող իրավաբանների լիարժեքորեն կոռումպացված լինելու վկայությունն է։ Այստեղ չեմ խորանա ես այդ մարմինների մասին։ Անկախության հռչակագրի ընդունման պատմությունը նաև մեծ դաստիարակչական նշանակություն ունի։ Այն մեզ հուշում է, որ պիտի կարողանանք գաղափարական տարաձայնությունների վրա շատ չծանրանալ, երբ խոսքը ազգային խնդիրներին է վերաբերում։ գնահատելի է, նույնիսկ պատրաստ էի շնորհակալություն հայտնել կոմունիստներին, գնահատելի է 80-ական թվականների հայ կոմունիստների ազգային ինքնադրսևորումը։ Կոմունիստական բռնապետության գոյության ժամանակ 89 թվականին Հայաստանի Հանրապետության և Արցախի մարզի, այն ժամանակ մարզ, ներկայացուցչական մարմինները համատեղ նիստ գումարեցին և միավորվեցին։ Դա եղել է կոմունիստների ուրուք։ Դրան հաջորդած համապետական խորհրդարանական ընտրություններին մասնակցեցին նաև արցախցիները։ Հետո արդեն անկախացող Հայաստանում արցախակենտրոն մտածելակերպ ունեցող հրշական ղեկավարության օրոք արցախցիներին արգելվեց մասնակցել անկախության հանրաքվեին, ուղղակի արգելվեց, և դրան հաջորդած Հայաստանի նախագահական ընտրություններին։ Սա առեղծված է։ Մոգունեցին բազում հիմնավորումներ, բայց փաստն այն է, որ միացում կարգախոսով իշխանության եկածներն ամեն ինչ արեցին, որ կայացած միացումը անեանա։ Մեզնից բավական լուրջ ճիքեր պահանջվեցին մերօրյա անկումային տրամադրությունների պայմաններում անդրադառնալ մեր պատմության լուսավոր էջերից մեկին՝ անկախության հռչակագրի ընդունմանը։ Հանրությունների շարժիչ ուժերն են եղել և կան գաղափարներն ու օրինակելի գաղափարակիրները։ Մենք ժամանակին հայությանը անկախության հռչակագիր նվիրած գործիչներս այսօր հավաքվել ենք այն նույն դահլիճում, որտեղ անկախության հռչակագիրը և անկախության հանրաքվե իրականացնելու որոշումներն են ընդունվել։ Ի դեպ, ով է կասկածում, որ այդ ռազմավարական նշանակության հանրաքվեի հիմքում
նույն այս հրճակագիրը չէր։ Ինչու եմ ասում ռազմավարական, որովհետև այսօր կարող էր մեկ այլ ներկայացուցիչական մարմին անկախության հրճակագրին հակասող որոշում ընդունել, բայց անկախության հարաքվելով դա ռազմավարական քայլ էր, ամրագրվեց անկախության հրճակագրի գլխավոր դրույթները։ Հավաքվել ենք նշելու հրճակագրի 34-ամյակը և միաժամանակ բոլորին հիշեցնելու, որ այս փաստաթուղթը մեր ազգային քաղաքական կյանքի, այսինքն մեր ազգային պետութենական կյանքի ծնողն է։ Մեր հայրերի ավանդույթին, մեր ազգային արժեհամակարգին հավատարիմ, մենք գիտենք, որ ծնողին ամենապատվավոր տեղն է հատկացվում։ Հակառակը ծնողատավության է հավասարազոր, և թող մեզնից հետո եկողները ունենան ազգային և համամարդկային արժեքներին հավատարիմ մնալու նաև մեր այս օրինակը։ Շնորհակալ եմ։ Thank you.